Սև մոգության մասին շատ երես ենք լսել, թուղթու գիր, հմայություններ, սրանք ինչպես մասնագետներն են ասում, սև մոգության ամենամեղմ դրսևորումներն են։ Թեպետ շատ գուշակներ առաջին պահից կարող են հերքել, որ զբաղվում են նման մութ գործերով, սակայն իրականությունն այն է, որ գրեթե բոլորն էլ անում են թուղթու գիր։ Բայց նախքան նման զազրելի քայլի դիմելը, հայտնի շաման Արման Այվազյանը սև մոգությամբ զբաղվողներին հիշեցնում է, որ թուղթուգիրը անեծքը ունեն բումերանգի էֆեկտ, և մի օր ձեր արած վատ քայլը հենց ձեր դեմ է օգտագործվելու։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մեզ տարածում ստացած սև մոգության, դրանց տեսակների, գարնան շրջանում թուղթուգրի ահռելի պահանջարկի, դրանց վտանգավոր հետևանքների, գերեզմանատան հողերի միջոցով մարդկանց խելագարության հարցնող ծիսակարգերի և այդ ամենից ազատվելու միակ միջոցի մասին բացառիկ քաղաքարտեր է բացահայտում հայտնի շաման Արման Այվազյանը։ Սև էներգետիկան բարձրանում է, եթե որոշ դեպքերում սրացումը լինում այլ հատվածներում, գարնան շրջանում Հայաստանի համար ամբողջովին սրացում է լինում, ու բոլորը սկսում են բազել թուղթուգրերի անելու, մարդկանց իրանցով անելու, մարդկանց դժբախտություններ բերելու, անելու այն ինչ որ կա։ Այս վերջերս հանդիպեցի մի կնոջ, ինքը լեհ էր ազգությամբ, ու հետաքրքիր ինչ է, ինքը սև էներգետիկայով էր աշխատում, միայն սև էներգետիկայով, ու ասում եմ, որ ազգերն ավելի շատ գերակշռում, պատասխանը ցնցեց ինձ, ասավ, ձեր հայերը ավելի շատ են ինձ դիմում, քան սայլ ազգի մարդիկ։ Իսկ հիմնականում ինչ խնդիրներով է սև մոգության դիմում, ֆինանսական կորուստի համար, տուն չունենալու համար, երեխա չունենալու, բաժանվելու, անձնական կործանելու համար, նույնիսկ մահվան շատ դեպքեր են լինում, սկսել եմ վուդուներով շատ աշխատել։ Վուդուները դա ամենամեծ ներկապահին թիմային բանը դարա, որ սկսվել են այդ վուդուներով, մոմ թափելով, կերպարներ ստանալ, ասեղներ օգտագործել, որը որ միանշանակ շատ սև էներգետիկային է գնում, ու ավելի է դժվարացնում, որովհետև իր ազդեցությունը շատ շուտ է։ Եթե այլ դեպքերում 45-ից 65 օր է պահանջվում ակրման շրջանը, այս դեպքերում մինչև 80 օր։ Արման, մեր հետևորդները նշել էին, որ այս վերջին շրջանում հատկապես շատ են նկատում, որ սև մոգության դիմելու պարագայում նաև գերեզմանից ինչ-որ հողակտոր են վերցնում, հա, դա ինչքանով է, այսպես խնդրում էին հարցնել, թե ինչքանով է գերեզմանների, հա, այդ աուրան կարող ներազդել մարդու ճակատագրի վրա։ Ինքը կոչվում է ֆարտանին, նմանատիպ երևույթը, ֆարտանին դա այն սև էներգետիկան է, որը որ մարդիկ օգտագործում են հոգիների և մահացած մարմինների հողակտորներով կամ ոսկորներով։ Հիմնականում դա անում են ավելի շատ դեպի մարտուն ու շրջանի ու Էջմիածնի Խաթունախ շրջանի, մարդիկ այդ ժամանակ այդ հատվածում են ավելի շատ օգտագործում, ու դա հին, շատ հին ծիսակարգ է, որը նույնիսկ տվել են զոհեր, որպեսզի դրա հասնեն։ Հոգեկան խախտումների համար են դա շատը բերում, որպեսզի մարդ հոգեկան շեղում ունենա, նույնիսկ իրան հետապնդի այդ հոգին տեսիլքներով եւ այլն նմանատիպ խնդիրներ այսօր ունենք, այո, կան նմանատիպ բաներ, բայց առաջում այդքանը չի զարգացել ու քանի գնում ավելի նոսրանում է, ամեն դեպքում իմ մոտ քիչ են այդ հարցով գալիս։ Իսկ հնարավոր է առհասարակ կարողանալ շրջանցել սև մոգությունը եւ ինչպես կարողանալ այսպես հասկանալ, որ դու սև մոգության ներազդեցության տակ ես, կամ կոնկրետ ահազանգեր, այո, այսպես ասեմ, եթե սկսում է թեթև գլխացավ անհաջողություն, մեկ-երկու չդառնալու փորձերը, հաճախակի այդ մարդու մասին մտածելը, բայց միանգամից կորցնելը, մարդու հիասթափությունը, անիմաստենից դուրս գալ, չվերադառնալը, քո կերպարը, եթե կինես քո կին տեսակը կորցնելը, տղամարդիկ ավելի դժվարին ժամանակահատված են անում, որովհետև տղամարդկանց որոշակի օրգաններ սկսում է չաշխատել։ Անդրադ հիասթափություններ, ֆինանսի կորուստ, անձնականի չմտածելու կորուստ, գո աշխատանք չուզենալու, գնալ, անդրադ քնություն, հոգնածություն, թուլություն, նեգատիվ մարդիկ ասում են քորը, որ ինքը բոլոր քեզ շատ սիրում, հարգում են, հիմա այդ մարդիկ քեզ հանքորը ասում են, չես ուզում իրենց հետ շփվես, նրանի արդեն համակարգերի ծայրահեղ իրավիճակ է լինում, շուտ բռնկվում եք, նմանատիպ խնդիրների դեպքում միանշանակ կա ազդեցություն, բայց
Ca ինքնաբացական ազդեցություն, ca գիտակցաբար ազդեցություն, ca սև էներգետիկայի ճյուղ, որը որ քեզ հենց քո վրա աշխատել են, ու ca ժառանգական նեգատիվ, որը որ փոխանցվում է քենիսիկորեն, դրանք տարբեր բաներ են. Հիմա շատ շատ են գալիս, որ ասում են իմ վրա թուխտուկին է, այս երասասները կա. Հաճախ մենք ինքներս ենք դա ստեղծում. Հաճախ մենք ինքներս ստեղծում ենք այն երևույթը, այն կերպարը, որը կոչվում է սև էներգետիկա. Այսինքն մենք ինքներս մեզ ներշնչում ենք, որ գուցե մեր նախապապերի վրա եղած թուխտուկիրը կամ անեցքը, առհասարակ, եթե մենք ընկնում ենք դեպրեսիոն շրջանի մեջ ու մենք ինքներս ենք ակտիվացնում այդ սև էներգետիկան. Այդ դեպքում ուր գնալ, ինչպես գնալ եւ ինչպես դիմել ձեզ, որպեսզի կարողանանք մաքրվել այդ սեմոգուցից։ Բոլոր տեղերը կա Արման Այվազյան, Էքստրասենս Շամանի YouTube-յան էջում կա Արման Այվազյան, իմ Instagram-յան էջն է, Արման Այվազյան Վախտագուշակ Facebook-յան էջն է, 094-12-30-88 հեռախոս համարը միշտ հասանելի է, WhatsApp, Viber-ով, իմ թիմը անընդհատ աշխատում է, հասցեց է Tigram-ից 67-ը, հասանելի եմ ամեն ձևով։ Արման, իսկ կան թուխտուգրեր, որոնք որ այլևս մաքրել անհնար է։ Ոչ, նմանատիպ բան չի կա, էներգետիկան մինչև 450 տարի ակտիվություն ունի, իրան կարելի է մաքրել ու վերացնել։ Իսկ կա նաև այսպիսի տարածք։ Բայց այդ մարդու վրայից կարած վերացնես, այսինքն այդ էներգետիկան, երբ որ ինքը ստեղծվում է, ինքը ինչ է էներգետիկան, ինքը կոչվում է բախրան, իխրին, ըսխան, այսինքն ստեղծված նեգատիվ դաշտ խաչմերուկի վրա։ Ինքը քեզ գցում է մի այդ պարկի մեջ, որտեղ դու այդ էներգետիկայից չես կարող դուրս գաս, ու դու վերածվում ես քո հետ դարձ դեպի տուն կամ այն ճանապարհը, որտեղ որ դու պետք է գնաս։ Երբ որ դու ազատվում ես այդ ճանապարհից, ինքը գնում է այն մարդու մոտ, ով այն ստեղծել է։ Նույնիսկ իր ժառանգների վրա։ Այսինքն բումերանգի էֆեկտով հետ է վերադառնում։ Բումերանգի, այո, բումերանգի էֆեկտը գնում է իր վրա, այսինքն նույնիսկ ստեղծված, եթե այդ մարդը կենթանի չէ, իր ժառանգն է դրա համար անպայման պատասխան տալիս։ Իսկ ինչպես է այդ մաքրման շրջանը, այսինքն մեկ անգամ ձեզ այցելելով հնարավոր է, թե ինչ որ կոնկրետ փուլ է։ Մեկից երկու ոչավել։ Պարկասու այսօրվա դրությամբ երևի եզակի մարդկանցից եմ, ովքեր Տիգրան մեզ հասցեն գիտեն ինձանից լավ։ Միշտ իմ դուրը բաց է, չկա դեպք, որտեղ չլինեմ ես։